Շնորհակալ եմ նախ կառուցողական առաջարկությունների համար եւ իհարկե չնայած մենք պայմանավորվել ենք, որ այսօրվա քննարկումը տեխնիկական բնույթ է կրելու, բայց հնչել են մտքեր, որոնց ուղղակի չանդրադառնալը կարող է սխալ տպավորություն թողնել մեր գործընկերների կողմից բարձրացված մի շարք հարցեր եւ ես ուզում եմ անպայման դրան անդրադառնալ։ Առաջինը անվտանգության համակարգի հետ կապված, Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի հետ կապված։ Ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության համակարգը փոփոխություն չի կրել։ Եվ այդ համակարգը հիմնված է եղել նախ եւ առաջ հայ-ռուսական համատեղ զորախումբ եւ հավաքական անվտանգության կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության համատեղ համակարգ ունենալու մասին վրա։ Ես այս ամբիոնից մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու։ Օրինակ, բոլոր այն մարդիկ, ովքեր փորձում են ցույց դնել, թե մի շարք կայացված որոշումներ անվտանգության նոր սպառնալիքներ են ստեղծել, օրինակ Սյունիքի մարզի համար, նրանք ուղղակի իրավիճակը խորը չեն գնահատում, որովհետև իրականում տեղի է ունեցել հակառակը, որովհետև բոլոր սահմանների պաշտպանությունը Հայաստանի Հանրապետության այժմ իրականացվում է ինչպես իմիջայլոց պատերազմից առաջ հայ-ռուսական համատեղ զորախմբի ուժերով եւ ջանքերով, բայց դա չի նշանակում, որ պարտադիր բոլոր տեղերում պետք է համատեղ, այսպես ասած, մարտական դիրքեր կամ պոստեր դրված լինեն։ Գոյություն ունի պայմանագիր եւ եթե կա անհրաժեշտություն, ես կարծում եմ, ես հասկանում եմ, որ կա անհրաժեշտություն, առաջիկայում ես առիթ կունենամ, չնայած այդ պայմանագիրը նաեւ հրապարակված է։ Հարց հնչեց Սյունիքի անվտանգության 102 ռազմաբազայի վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ դա գաղտնիք չի, որ Սյունիքի մարզում ռուսական 102-րդ ռազմական բազայի երկու նոր հենակետ է հիմնադրվել եւ այդ նոր հենակետերի հիմնադրումը լրացուցիչ մի երաշխիք է Սյունիքի մարզի եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու համար։ Սա շատ կարևոր արձանագրում է, նախկինում էլ անդրադառնալով ասել եմ, որ խնդիրը այն է, որ այն անվտանգային այն համակարգը, որը մենք ունեցել ենք եւ ունենք, այդ անվտանգային համակարգը տարածվել է Հայաստանի Հանրապետության սահմանների վրա։ Իսկ որոնք են այդ սահմանների նկարագրությունը տվել է Հայաստանի ազգային ժողովը 2010 թվականին ընդունված վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Հիմա այս դահլիճում մարդիկ կան, ովքեր թմբկահարում են, թե ինչու է Հայաստանի Հանրապետության սահմանը այստեղ եւ ինչու է Շուրնուխին հաջորդում Ադրբեջանը, բայց այդ մարդիկ հիմա քապ քրտինքի մեջ ջանքեր են գործադրում, որ սահմանը այդտեղ ֆիքսած մարդկանց համամասնական ցուցակներում տեղ զբաղեցնեն։ Բայց մեկը կարա այս տրամաբանություն ինձ բացատրի։ Շատ կարևոր հարց է բարձրացվում։ Կապիտալիզացնել հեղափոխության արդյունքը Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում։ Իսկ ինչքանով էր դա հնարավոր։ Ես գիտեք ինչ, կա մի մոլորություն, եւ այդ մոլորությունը բարձրաձայնում են նույնիսկ փորձառու մարդիկ։ Օրինակ ասվում է, եւ այդպիսի տես տպավորություն կա, որ այ բանակցային գործընթացում ով կառուցողական մոտեցում է ցուցաբերում, նա ճնշումների չի ենթարկվում, իսկ ով ապակառուցողական մոտեցումների է,
արժանանում, նա ճնշումների է ենթարկվում։ Եկեք նայենք, այս պրակտիկան ինչքանով է իրականությանը համապատասխանում։ 2011 թվականին Կազանում Ադրբեջան ուղղակի համաձայնեցված փաստաթուղթը հրաժարվեց ստորագրել։ Եվ ինչ եղավ դրանից հետո։ Դրանից հետո եղավ հետևյալը, 2014 թվականին Ադրբեջանը խոցեց հայկական ուղղաթիռ, 2015 թվականին աննախադեպ ծավալի հասցրեց սահմանային էսկալացիան, 2016 թվականին սկսեց պատերազմ։ Եվ դրա արդյունքում ինչ եղավ, Ադրբեջանին սկսեցին ճնշել, ճնշումներ գործադրել, ոչ, հակառակը տեղի ունեցավ։ Ես ասացի, փոխվեց բանակցային տրամաբանությունը, որ ասացին ոնց որ Ադրբեջանը ճիշտ է ասում, իսկ կարող է այդ տրամաբանությամբ սկսենք առաջ շարժվենք։ Եվ ընդհանրապես պետք է հասկանանք, շատ լավ պարզ է, որ իրադարձությունը տեղի է ունեցել 2020 թվականի հոկտեմբերի ներողություն սեպտեմբերի 27-ին, պատերազմը բռնկվել է։ Բայց այդ պատերազմը սենց օդից ընկել է միանգամից։ Բայց 2016 թվականի ապրիլին ինչ է տեղի ունեցել։ Բայց դրան նախընթաց շրջանում, ինչ ես նախորդ իմ ելույթում էլ ասացի։ Բայց այն ժամանակ, որ տարիներով բարձրաձայնում էինք, որ Լեռնային Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելը բերելու է անշրջելի հետևանքների, բայց 20 տարի դրա մասին խոսացվել է։ Հասկանում եք, Ղարաբաղը հայկական կողմը սեփական ձեռքերով դուրս թողնի բանակցային գործընթացից։ Ինչի հանուն իշխանության։ Ու այո, այն ժամանակ Հայաստանը կարող էր ասել, ես առանց Ղարաբաղի չեմ բանակցում ու ոչ մի բան տեղի չէր ունենա։ Ավելին ասեմ, այդ որ տենց խոսում են մեծ, եկեք հազիվ առիթ է, այստեղ մի նախադասություն հնչեց, եկեք տեսնենք 1999 թվականին ԵԱԿ Ստամբուլյան գագաթաժողովում կոնսենսուսով ինչ է ընդունվել։ Փաստաթուղթ, որը կոչվում է վերնագրին ուշադրություն դարձրեք, Եվրոպայում անվտանգության խարտիա, որը ընդունվել է կոնսենսուսով, Հայաստանը ամենաբարձր մակարդակով մասնակցել է եւ կողմ է քվեարկել։ Եվ ինչ է գրված այդտեղ, եկեք մեջբերում անենք։ Մարդու իրավունքների, ներառյալ ազգային փոքրամասնություններին պատկանող անձանց իրավունքների նկատմամբ լիարժեք հարգանքը, բացի այն բանից, որ դա ինքնին նպատակ է, չպետք է խաթարի, այլ պիտի հակառակը ամրապնդի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Ինքնավարության ուշադրություն դարձրեք, ինքնավարության տարբեր հայեցակարգերը, ինչպես նաև վերոհիշյալ փաստաթղթում նշված այլ մոտեցումներ, որոնք համապատասխանում են ԵԱԿ սկզբունքներին, ազգային փոքրամասնությունների էթնիկ, լեզվական եւ կրոնական ինքնության պաշտպանության եւ խթանման միջոցներ են գոյություն ունեցող պետության ներսում։ Այս փաստաթղթին 99 թվականին Հայաստանի Հանրապետությունը կողմ է քվեարկել։ Դե հիմա եկեք դնենք շարքի մեջ, Լեռնային Ղարաբաղին դուրս ես թողում բանակցային գործընթացից, ասում ես դե նորմալ է, որ միջազգային հանրություն ազատագրված տարածքները համարում է օկուպացված, գնում Ստամբուլում կողմ ես քվեարկում Եվրոպայի անվտանգության խարտիային, որտեղ այս պարբերությունը ունի առանցքային նշանակություն, ու հետո ինչ ես ուզում։ Ինչ է տեղի ունեցել հեղափոխությունից հետո։ Հեղափոխությունից հետո տեղի է ունեցել մի պարզ բան։ Մենք որ ասել ենք նույն կետից չենք սկսելու, որն է նույն կետը, երբ որ Սերժ Սարգսյանը ասում էր, որ անընդունելի են Ադրբեջանի լավատեսության տեղ չի թողում եւ անընդունելի են բանի Ադրբեջանի ակնկալիքները։ Հետո էլ ասում էր, որ ըստ էության պատերազմի մենք պետք է գայինք ասենք, դե պատերազմը պետք է կանխել, ուրեմն գնանք այդ անընդունելի պայմանները ընդունենք։ Հա? Ժորժ ջան, լավ, եկեք ի վերջո խոստովանենք։ Մենք հուսահատ կռիվ ենք տվել այդ ամեն ինչի դեմ։
Հուսահատ կռիվ ենք տվել այդ ամեն ինչին է։ Չենք հանձնվել, կռիվ ենք տվել։ Եվ ուզում եմ ասել, այսօր կա այդ կռիվը։ Մենք ընենք չի կաբինետներում փակված ենք այդ կռիվը տվել։ Այսօր ասում են, ես չեմ հասկանում, մեկ կարա ինձ բացատրի, ինչ հազար ներողություն է, էլի, ասենք դա նորմալ է, երբ որ քաղաքական նպատակահարմարությամբ ես ասացի, որ զոհերի թիվը 5000 զոհ մենք չունենք։ Առավել եւս 7 մեկը կարա բացատրի, դա նորմալ է, որ ասում են, այ 5000 զոհ տարավ կոտորեց, 7000 մարդ տարավ կոտորեց։ Այդ պատերազմը իմ ընտանիքի կողքով չի անցել։ Իմ որդին եղել է առաջնագծում են տեղում, որտեղ մենք տվել ենք ամենամեծ թվով զոհերը։ Իմ որդու հետ այսինքն կողքի իրանք մարմիններով իրար կպած մարդ է եղել զոհվել է։ Որևէ մեկը չէր կարող որոշել, որ պետքա զոհվողը լինի ինքը, եւ ոչ թե այդ մարդու անուն ազգանունը կա, դա ստուգելի փաստ է։ Այո, մենք հուսահատ կռիվ ենք տվել, կներեք արտահայտությանս, այնպիսի նույնպիսի հուսահատ կռիվ ենք տվել, ինչպիսի կռիվ հայ ժողովուրդը ժամանակին տվել է Ավարայրի դաշտում, Սարդարապա ու տասնյակ այդպիսի օրինակներ։ Որովհետև մենք համարել ենք, որ որպես ազգ, որպես պետություն, որպես ժողովուրդ պետքա պայքարենք մեր իրավունքների համար։ Չենք հանձնվել մենք։ Բանակցային ամբողջ գործընթացը եղել է մեր ազգային եւ պետական շահերից նահանջի գործընթաց։ Բայց ինչ պետք է անենք, պետք է ասենք, հա, Լեռնային Ղարաբաղի բնակչությունը դե եկեք հաշվենք։ Ի վերջո Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակչությունը ինչքան է։ Գնացեք թող բացատրեն, ինչ է, երեք ասել այդ մարդը նախորդ օրը, Լեռնային Ղարաբաղի բնակչություն։ Դուք լսել եք ես երբևէ ասեմ Լեռնային Ղարաբաղի բնակչություն։ Ես ասել եմ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ։ Ինչ տարբերություն, որ ժողովուրդը սուբյեկտ է, սահմանադրական, որին պատկանում է իշխանությունը, որը ձևավորել է իր իշխանությունը, բնակչությունը որն է։ Եվ մի հատ էլ նամակ է գնում, ասում է, դե գիտեք, եկեք նայենք, էլի մի հատ հասկանանք ադրբեջանցիները ինչքան են։ Բայց Լեռնային Ղարաբաղի ասում է Շուշիի հարց երբեք չի քննարկվել, բոլորը ասում են ոչ, չի քննարկվել։ Ասում է ուղիղ խոսքը ում են ասում, բայց Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակչությունը ծառերի տակ էր ապրելու։ Ավտոների մեջ էր քնելու։ Այո, մենք կռիվ ենք տվել։ Եվ ասում եմ, այդ կռիվը ուրիշների, իմ ընտանիքի հետ կռվի մեջ է եղել։ Որևէ մեկը չի կարող ասել, որ ես իմ որդու անվտանգության համար մի միլիմետր ավել բան եմ արել, քան մյուս հազարավոր, տասնյակ հազարավոր երեխեքի համար։ Որևէ մեկը չի կարող այդպիսի բան ասել։ Նույն խրամաբջիջի մեջ գտնվող տղան, իմ որդու ընկերը, որ իր նման կամավոր մեկնել է, կամավոր է մեկնել։ Որտեղ մեր օրենքում չգիտեմ, տենց անհասկանալի բան կա, որ մի տարի զորացրվածներին չենք բանանում, մեր ամենամարտունակ հատվածին չենք մոբիլիզացնում, նույն խրամաբջիջի մեջ, ականանետի պայթյունից, կողքի իրար կպած են եղել մարմնով, այդ տղան զոհվել է, իմ որդին չէ, ով է որոշել դա։ Հա, մենք կռիվ ենք տվել, որովհետև ես այս ամբիոնից եւ դրանից առաջ ասել եմ մենք Վարդան Մամիկոնյանի սերունդներն ենք, մենք Արամ Մանուկյանի սերունդներն ենք։ Հա, գուցե մեր սխալն էր, որ Արամ Մանուկյանի լիազորությունները չենք վերցրել։ Որ առաջնագից խաբարանողների, որ թողեք եկեք, ինչ գործ ունեք, այդտեղ ձեր կառավարության շենքը, այ որ լիազորություն ունենայինք, պատերի տակ գնդակահարեինք։ Անընդհատ խոսում են
Արդարության եւ արդարադատության մասին։ Սա Հայաստանի Հանրապետությունում 2001 թվից բանտերում գտնվող մարդկանց թիվն է։ Բանտերում գտնվող մարդկանց թիվն է։ Մենք տասնյակ տարիներով կռիվ ենք տվել։ Հիմա ես շատ եմ քննադատում դատական համակարգին, հիմա ուզում եմ ի պաշտպանություն դատական համակարգի մի բան ասեմ։ Տարիներով կռիվ ենք տվել, այդ թվում դուք, այդ թվում ես, որ ձուկ օղացող մարդուն կալանք են տալիս, տարիներով պահում են կալանքի տակ։ 2001 թվականին Հայաստանում եղել է բանտերում 7428 մարդ։ 2021 թվականին Հայաստանի բանտերում 1967 մարդ կա։ Այս մարդիկ են կոնկրետ, ընտանիքներ են, երեխեք են, որոնց հայրերը իրանց կողմ մենք ժողովրդին տվել ենք ազատություն։ Եվ ասեցի, որ արդարության հեղափոխություն եղել է առաջին հերթին արդարության եւ արդարադատության համար, այո։ Իսկ արդարության եւ արդարադատության հիմնարար սկզբունքը հետեւյալն է։ Ես նախորդ անգամ ասացի, իմ գործընկերները իրավաբան ինձ ուղղում են։ Ես ասացի, որ սկզբունքը հետեւյալն է, ավելի լավ է մի հանցագործ, ավելի լավ է հանցագործը մնա ազատության մեջ, քան անմեղ մարդը հայտնվի բանտում։ Իրավաբան գործընկերները ինձ ուղղում են, ասում են, սկզբունքը սենց ավելի լավ է 10 հանցագործ մնա ազատության մեջ, քան մի անմեղ մարդ հայտնվի բանտում, որտեվ հանցագործին այսօր չի վաղը կբռնես եւ դու արդարադատությունը կիրականացնես։ Իսկ երբ որ անմեղ մարդը 3 տարի, 5 տարի, 10 տարի բանտում է իր երեխու ճակատագիր այլևս չես կարա վերականգնես։ Այո, այսօր ճիշտ եք ասում, բազմաթիվ հանցագործներ կան ազատության մեջ, բայց այսօր Հայաստանի բանտերում անմեղ մարդ չկա, մենք մեր խոստումը կատարել ենք եւ մենք այո հեղափոխություն ենք արել։ Մենք ասել ենք, մենք վենդետաներ չենք իրականացնելու։ Չենք իրականացնելու։ Այսօր խոսում են, ասում են, բռնապետական իշխանությունը Հայաստանում հաստատված։ Հայաստանում չի կարա բռնապետական իշխան, որտեղ 2018 թվականին մենք մեզ զրկել ենք բռնապետություն լինելու հնարավորությունից։ Մենք մեզ զրկել ենք բռնապետություն լինելու հնարավորությունից։ Մենք ենք մեզ զրկել։ Մենք եթե ուզենայինք 2018 թվականին հնարավորություն ունեինք տեսականորեն այնպիսի մի բռնապետություն ստեղծել, որ այստեղ այդ թվում այստեղ եւ այստեղից դուրս խոսողները շնչելուց արտաշնչելուց առաջ թույլտվություն խնդրեին եւ խոնարհվեին 3 անգամ նոր շնչեին եւ արտաշնչեին։ Բայց մենք մեզ զրկել ենք այդ հնարավորությունից։ Որտեղ մենք չենք կարող ուրանալ մեր անցած ճանապարհը։ Սխալներ, այստեղ ձախողեցիք, այնտեղ ձախողեցիք, այնտեղ ձախողեցիք։ Մենք կռիվ ենք տվել բոլոր ձախողումների դեմ։ Այո, մենք 30 տարի ելույթ ունեցողներից մեկը մի բան ասեց, հենց մտքումս տպավորվեց, չասեմ, ասեց, ինչ ասեց, ասեց հաղթանակը մսխել ենք, թե հաղթանակը, հա, տենց մի արտահայտություն հնչեցվեց։ Այո, այսօր կանգնում են առաջնագծի մասին են խոսում, բայց 30 տարի, որ առաջնագիծ էին թալանում ու դղյակներ կառուցում ու Փարիզներում ու Հռոմներում, խիչ էիք խոսում։ Ընդհակառակը կերակրատաշտի ձեզ փայներ շպրտում էինք, սենց հավաքում էիք բան, դուք էլ ձեր տներն էիք առնում։ Բայց ինչի չէիք խոսում, որովհետև այսօր մամուլի ազատության օրը այսօր չի ստեղծվել։ Մամուլի ազատության օրը շատ վաղուց է ստեղծվել։ Իսկ դուք այդ մամուլի ազատությունից օգտվելու համար առավոտ կեսօրին եւ երեկոյան թույլտվություն եք ստանում համապատասխան տեղերից եւ մարմիններից։ Այո, մենք ձեզ ենք տվել ազատության, բայց դուք չեք ուզում այդ ազատությունը։ Որովհետեւ ազատությունը նաեւ պատասխանատվություն է։ Որովհետեւ կերակրատաշտը ձեզ համար ավելի կարեւոր է, քան որևէ ազատություն։ Եվ այսօր, հա,
կա նաև ուրիշ խնդիր, որ մեզ ասում են, ինչու դուք իրավիճակի մասին բաց չէիք ներկայացնում, որտեվ իրավիճակի մասին բաց ներկայացնել, ասել ժողովուրդ սենց է իրավիճակը, այդ նշանակում ընդհանրապես որևէ դիմադրության ռեսուրսը սպառել, այսինքն բոլոր քարտերը բացել, պատկերացնում եք գայինք, կամ էլ մյուս կողմից, էլի այդ բանակի ասում են, բայն ժամանակ, որ գլխավոր շտաբի պետը սենց բաներ ասում, ինչի դուք չէիք հակադարձ, այսինքն այդ ինչ, այսինքն երկրի վարչապետը պետք է իր ենթակայի հետ հրապարակային բանավեճի մեջ մտնի, այդ լուրջ եք ասում։ Մի պայմաններում 100 անգամ չենք դրել այդ հարցը, ասել ենք ժողովուրդ, սենց է իրավիճակը, կարողանալու ենք մենք պահենք, թե չենք կարողանալու պահենք, ասել են այո, դժվարությամբ, բայց կպահենք։ Եվ գրավորել զեկուցել են, որ ոչ մի քայլ հետ սկզբունքով արևելյան օպերացիոն ուղղությամբ մենք կարողանում ենք կանգնեցնել եւ ջախջախել հակառակորդին։ Այդ պայմաններում պետք է գնայինք, ասենք դե հա, ժողովուրդ ջան, 7 շրջանները տալիս ենք, Ղարաբաղի կեսը տալիս ենք, էս ենք անում, հա, ինչի պետք է ասեինք։ Բայց եթե նույնիսկ ասենք պետք է հանեին այդ թղթերը, ասեին, մենք զեկուցել ենք, որ միջև Խաղաղ օվկիանոս պատրաստ ենք վերցնել եւ այս ազգադավ իշխանությունը բան արեց, ծախեց։ Մեր խնդրեմն է նա, որ այո, մենք երկրում 30 տարվա ընթացքում չենք ստեղծել ինստիտուտներ։ Մենք բաժանել ենք ինստիտուտների դիպլոմներ եւ չենք ստեղծել ինստիտուտներ։ Մեզ թվում էր, թե մի հատ կայացած ինստիտուտ կա, պարզվեց էդ էլ չկա։ Բայց ես մյուս կողմից էլ ուզում եմ մենք բան անենք, էլի հետևյալը անենք։ Մենք ի վերջո ինչի պետքա պատրաստվենք։ Մենք պետքա պատրաստվենք անվտանգության, տարածաշրջանային կայունության եւ մենք պետքա Էլի եմ ասում, մենք մեր տարածաշրջանում իրադրությունը պետքա փոխվի, բայց դա մենակ մեզնից չի կախված եւ չի կարող մենակ մեզնից կախված լինել։ Եվ մենք պետքա այո նաեւ այն գլոբալ process-ները, որ տեղի են ունենում, մենք այդ գլոբալ process-ները ես ուզում եմ մենք ճիշտ արձանագրենք։ Օրինակ, երբ որ Ռուսաստանի Դաշնությունից, Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից այնպիսի հայտարարություններ են հնչում, որոնք մենք ողջունում ենք, այդ հայտարարությունները հնչում են տարածաշրջանում անվտանգություն եւ կայունություն ապահովելու համար։ Այդ հայտարարությունները չեն հնչում տարածաշրջանը բորբոքելու համար։ Սա շատ կարևոր արձանագրում է եւ ես երևի տենց բան պիտի չասեմ, բայց ուզում եմ մեզ բոլորս տեղյակ լինենք, որ աշխատանքային process-ների ընթացքում է դա նաև տեղի ունենում։ Մենք այդ խոսակցությունը ունենում ենք։ Եվ մենք էլ ենք ասում, մեզ էլ ասվում, այս որոշումները մենք ընդունում ենք, այս հաշվի առնելով այդ թվում իմ նշած գործոնները։ Բայց շատ կարևոր է, որ այս հայտարարությունները ծառայեցվեն ոչ թե բորբոքելու համար, այլ կարևոր է, որ այս process-ները օգտագործվեն կայունություն ապահովելու համար։ Որտեղ մի կողմից մեզ մեղադրում են, հա, Հայաստանի նախկին ղեկավարները Հայաստանին մեղադրում են պատերազմ բորբոքելու մեջ։ Սա Հայաստանին մեղադրում են, որ բանը հասել աստեղ, ասում է, խաղ բնակչությանը մենք հարվածել ենք, դրանից հետո Ադրբեջանը նոր հակագործողություն, այսինքն Ստեփանակերտը չի ռմբակոծվել, այդ մարդիկ տեղյակ չեն եղել։ Այսինքն Մարտակերտը չի ռմբակոծվել։ Այսինքն Վարդենիսը չի ռմբակոծվել։ Շուշի, հա, Ղազանչեցո եկեղեցին չի ռմբակոծվել։ Բայց Վարդենիսի անուն տվողները ինչի չեն իրանց կուսակցության ղեկավարներին ասում, որ բա ես ինչ եք սենց ասում, բա Վարդենիսում առաջին օրերին խաղաղ բնակիչ է զոհվել։
Չէր նկատում այս ամեն ինչը։ Որտեվ իրանց թվում է թե բան։ Իրանց թվում է թե власть меняется։ Իրանք սխալվում են։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը չի կարող փոխվել, որովհետև իշխանությունը 2018 թվականից պատկանում է ժողովրդին։ Ոնց կարա ժողովրդի, այսինքն ինչ, ժողովրդի իշխանություն չի ունենալու Հայաստանում, բացառված է, մոռացեք դրա մասին։ Հանկարծ մտքներովդ էլ չանցնի։ Եվ այստեղ ուզում եմ ողջունել Լուսավոր Հայաստան խմբակցության մոտեցումը, որ կապ չունի ով ինչ կարգավիճակ ունենա, իշխանությունը չի փոխվելու, որովհետև իշխանությունը պատկանում է ժողովրդին, դա անփոփոխելի է այդ իշխանությունը, այդ անցավ, այդ 2018 թվականից առաջ էր, անփոփոխելի է և այս հարցերը անպայման հնչելու են, Եվ էդ էլ պետք չի թաքցնել, այո, այս պատերազմը մեզ թուլացրել է, մեզ գործող կառավարությանը թուլացրել է։ Եվ մենք ուզում ենք գնալ ժողովրդի մոտ և վերգտնել մեր ուժը։ Եվ այս խոսակցությունը պետք է տեղի ունենա, այն ժամանակ մենք թիմով էլ այս բանակցային գործընթացի մանրամասները դե ասում ենք չբացենք, այնուամենայնիվ այդքան շատ մանրամասն չանենք, որովհետև դա կարող է Հայաստանի պետական շահերին, բայց պետական շահերի մասին ո՞րն է։ Մարդիկ արդեն քարտեզներ հեսա կգցեն, խորհուրդ տալով, թե որտեղից կարելի է սողոսկել։ Թվում է թե Վարդենիսի համար են մտածում։ Բայց բոլորովին ուրիշ բանի մասին են մտածում։ Ըստ էության մի քիչ տենց շատ պատեհ չէր, բայց ես ստիպված էի արձագանքել։ Շնորհակալ եմ, կհանդիպենք մյուս շաբաթ, պարոն Միքայելյան։ Նոյեմբերին, հոկտեմբերի 27-ից հետո։ Շնորհակալ